Փաստինֆոն շարունակում է ներկայացնել նորանկախ Հայաստանի արյունոտ էջերի մանրամասները։ 1994 թվականի ամռանը ներքին գործերի նախարար Վանո Սիրադեղյանը հանձնարարել էր սպանել Գուրգեն Եղիազարյանին, որն իմացել էր, որ Վլադիմիր Գրիգորյանի սպանության փորձի հեղինակը Սիրադեղյանն է։ «Չկա մարդ, չկա պրոբլեմ» Սիրադեղյանի համար նախընտրելի էր համարվել այս բանաձևը։ 1994 թվականի հուլիսին Վանո Սիրադեղյանը ՆԶՎ պետ Վահան Հարությունյանին հանձնարարել է նախապատրաստել և իրագործել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության պետական վարչության պետի տեղակալ Գուրգեն Եղիազարյանի սպանությունը, որն իր ծառայողական պարտքը կատարելու կապակցությամբ համոզմունք է արտահայտել առայն, որ Հայաստանի Հանրապետության դատախազության քնչական վարչության պետ Վլադիմիր Գրիգորյանի նկատմամբ կատարված սպանության փորձը կազմակերպել է Վանո Սիրադեղյանը։ Վահան Հարությունյանը ստանձնելով Գուրգեն Եղիազարյանի սպանության կազմակերպումը և հետագայում Վանո Սիրադեղյանին պարբերաբար զեկուցելով, որ դեռևս զբաղվում է նրա հանձնարարության կատարումն ապահովելու ուղղությամբ, իրականում գործուն միջոցներ չի ձեռնարկել և նրա սպանությունը չի իրագործել Վանո Սիրադեղյանի կամքից անկախ պատճառներով։ Այն, որ Վանոն հանձնարարել է սպանել Եղիազարյանին, հիմնավորվել է գործով տուժող Եղիազարյանի և տվյալ դրվագով ՎԿ Վահան Հարությունյանի ցուցմունքներով։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործով նախաքննության ընթացքում դեռևս որպես ՎԿ հարցաքննվելիս 1998 թվականի հունիսի 22-ին Վանո Սիրադեղյանը չի ժխտել, որ սրված են եղել իր հարաբերությունները Գուրգեն Եղիազարյանի հետ։ Վանո Սիրադեղյանն ասել է, Գուրգեն Եղիազարյանին պետք է վերացնել։ Վահան Հարությունյանի ցուցմունքի համաձայն 1994 թվականի հուլիսին Սիրադեղյանը նախապես իրեն ասել է և ապա տեղեկացրել, որ իր մոտ է ուղարկելու ներքին գործերի նախարարության 7-րդ վարչության պետի պաշտոնակատարին, որի անունը Գևորգ էր և որը նրա համերկրացին է։ Իր աշխատասենյակի հանգստի սենյակում Գևորգն իրեն է տվել Գուրգեն Եղիազարյանի հասցեն, նկարագրելով նրա տան տեղը և առօրյայի մանրամասները։ Իսկ մեկ ժամ անց նրան կանչել է Սիրադեղյանը և շատ բորբոքված հայհոյանքներ տալով Գուրգեն Եղիազարյանի և ուրիշների հասցեին, ասել է. «Տեսնում ես դու այդ Գուգոյին, լկտի»։ Վահան Հարությունյանի հիշելով, այդ բորբոքվածությունը կապված է եղել մեկ ամիս առաջ Վլադիմիր Գրիգորյանի վրա կատարված մահափորձի հետ, քանի որ Դավիթ Շահնազարյանն ու Գուրգեն Եղիազարյանը պնդել են, որ այդ չհաջողված մահափորձը կազմակերպվել է Վանո Սիրադեղյանի անմիջական հովանավորությամբ, իսկ Գուրգեն Եղիազարյանն այդ ժամանակ ազգային անվտանգության վարչության պետ Դավիթ Շահնազարյանի օպերատիվ գծով տեղակալն էր։ Հատկանշական է, որ Վլադիմիր Գրիգորյանի մահափորձից հետո այդ հանցագործությունը բացահայտող շրջանի ներքին գործերի բաժնի պետին Վանո Սիրադեղյանն ազատել է աշխատանքից։ Վահան Հարությունյանի ցուցմունքի համաձայն, երբ Սիրադեղյանն ասել է, թե Գուրգեն Եղիազարյանին պետք է վերացնել, այսինքն սպանել, ինքն առարկել է, թե ինչու ֆիզիկապես վերացնել, կարելի է նրան աշխատանքից ազատել։ Սակայն Սիրադեղյանը բարկացած պահանջել է, որ ինքը կատարի իր ասածը, պնդելով, որ Գուրգեն Եղիազարյանը տղա է, ճակերտներում իհարկե, և նրան անհրաժեշտ է վերացնել։ «Էս լացիրակին նայեք, ուզում է ներքին գործերի նախարար դառնալ», ավելացրել է նա։ Վահան Հարությունյանը շրջանցել է Սիրադեղյանի հանձնարարությունը։ Հարությունյանի ցուցմունքով ինքն արդեն բավականին փորձ է ունեցել Վանո Սիրադեղյանի նմանատիպ հանձնարարությունները շրջանցելու, ինչը կիրառել է նաև այդ դեպքում։ Նա Արթուր Շահբազյանին, Արթուր Խաչատրյանին և Խաչատուր Դովլաթյանին ու Մովսես Ներսիսյանին հանձնարարել է հետևել Գուրգեն Եղիազարյանին, քանի որ հաստատ համոզված է եղել, որ Վանո Սիրադեղյանը ստուգելու է իր գործողությունները։ Ինքը հանձնարարության կատարումը ձգձգել է մոտ մեկ շաբաթ, որից հետո Վանո Սիրադեղյանն իրեն ասել է. «Կարող է տղաներդ վախկոտ են, չեն կարողանում գործն անել»։ Ինքը բացատրել է, որ Գուրգեն Եղիազարյանին աննկատ սպանելն անհնար է, քանի որ համարյա մենակ չի լինում, միշտ օրգանի աշխատակիցների հետ է։ Այնուհետև Վանո Սիրադեղյանն, իմանալով, թե ովքեր են հանձնարարություն կատարողները, ասել է իրեն. «Գործին ներգրավվել լուրջ մարդկանց, ներքին զորքերի հատուկ նշանակության ջոկատի պետ Վաղինակ Սարգսյանին և նրա տեղակալ Վիրապ Մանուկյանին,
որից հետո ինքը հրավիրել է այդ անձանց և փոխանցել նրանց նախարարի հանձնարարությունը։ Այնուհետև հիշյալ անձին հարցրել են, թե ինչու Սիրադեղյանն անմիջապես իրենց չի դիմում այդ հարցով, ինքն էլ խորհուրդ է տվել պատասխանը նախարարից ճշտել։ Իսկ թե հետո նրանք ճշտել են, թե ոչ, ինքը տեղյակ չէ։ Արթուր Շահբազյանը և Արթուր Խաչատրյանը ընթացքում որոշել են յան տալ Վահան Հարությունյանից։ Գործով մեղադրյալ Արթուր Շահբազյանի ցուցմունքով 1994 թվականի ամռանը Արթուր Խաչատրյանի հետ միասին Վահան Հարությունյանի հանձնարարությամբ Հայաստանի Հանրապետության պետանվտանգության վարչության ինչ-որ աշխատակցի բնակության վայրը շենքն ու մուտքը ճշտելու համար ՆԶՎ ծառայական ՎԱԶ-2106 մակնիշի սպիտակ գույնի ավտոմեքենայով գնացել են Երևանի կոնսերվատորիային հարող փողոցը։ Այդ հանձնարարությամբ իրենցից բացի զբաղվել են Մովսես Ներսիսյանը և Խաչատուր Դովլաթյանը։ Վահան Հարությունյանն իրենց ասել է, որ ներքին գործերի նախարարության 7-րդ վարչության աշխատակիցների կողմից արդեն ճշտվել է, թե երբ է այդ անձնավորությունը տնից դուրս գալիս, երբ է վերադառնում և այլն, իսկ իրենց հանձնարարել է ճշտել շենքի մուտքն ու ելքը։ Հանձնարարությունը կատարելուց 1-2 օր անց Վահան Հարությունյանն իրեն, Արթուր Խաչատրյանին, Մովսես Ներսիսյանին, Խաչատուր Դովլաթյանին և ներքին զորքերի հատուկ նշանակության ջոկատի պետ Վաղինակ Սարգսյանին ու վերջինիս տեղակալ Վիրապ Մանուկյանին հրավիրել է իր մոտ, քննարկելու, թե ինչ պլան կարելի է մշակել նշված մարդուն սպանելու համար։ Երբ վերջիններս Վահան Հարությունյանին հարցրել են, թե ում հրամանով է դա և ում պիտի սպանեն, Հարությունյանն ասել է, թե հրաման տվողը անձամբ Վանո Սիրադեղյանն է, իսկ այդ անձնավորությունը պետանվտանգության աշխատակից է։ Իրենք քննարկել են այդ թեման, սակայն կոնկրետ ոչինչ չի որոշվել։ Դրանից հետո ինքն ու Արթուր Խաչատրյանն առանձին խոսակցություն են ունեցել և որոշել են հրաժարվել այդ սպանությունից, ընդհանրապես յան տալ Վահան Հարությունյանից, քանի որ նրա հանձնարարություններն իրենց լավ բանի չեն տանի։ Այդ պաշտոնյան հաճախ է ճաշում նորագավիթում Քյավար ժորի խորտկարանում։ Գործով մեղադրյալ Արթուր Խաչատրյանն իր ցուցմունքում նույն տեղեկություններն է տալիս, ինչ Արթուր Շահբազյանը։ Միայն որոշ լրացումներ կան։ Մասնավորապես նա հայտնել է, որ Վահան Հարությունյանի աշխատասենյակում կայացած քննարկման ժամանակ խոսվել է մի պաշտոնյայի սպանելու մասին, որը բնակվում է կոնսերվատորիայի հետևի շենքերից մեկում, որն աշխատանքի է գնում սև գույնի ԳԱԶ-24 մակնիշի ԱԴԳ սերիայի ավտոմեքենայով և որն ունի թիկնապահներ, շատ զգուշավոր է և հաճախ է ճաշում նորագավիթում Քյավար ժորի խորտկարանում։ Նա նաև հայտնել է, որ վերջինի սպանելու հարցի քննարկման ժամանակ Վաղինակ Սարգսյանը և Վիրապ Մանուկյանը դժգոհել են, թե դա հասարակ գործ չէ, կապված է բարձրաստիճան պաշտոնատար անձի հետ և այն դժվար է կատարելը։ Նա պատմել է նաև, թե ինչպես հաջորդ օրը Մովսես Ներսիսյանը դուրս գալով Վահան Հարությունյանի կաբինետից, իր և Խաչատուր Դովլաթյանի հետ ՎԱԶ-2106 մակնիշի ավտոմեքենայով գնացել են Կարապի լիճ, որտեղից չծակվելու համար ինքն ու Մովսես Ներսիսյանն իջել են ավտոմեքենայից և ոտքով գնացել դեպի կոնսերվատորիայի կողմը, իսկ Խաչատուր Դովլաթյանը սպասել է ավտոմեքենայի մեջ։ Իրենց նպատակն է եղել ճշտել, թե Վահան Հարությունյանի կողմից նշված ՎԱԶ-24 մակնիշի ԱԴԳ սերիայի մեքենան երբ է շարժվելու շենքի բակից և դեպի ուր է գնալու։ 20-25 րոպե սպասելուց հետո պարզել են, որ նշված սև գույնի ավտոմեքենան դուրս եկավ բակից և շարժվեց Սայատնովա փողոցի ուղղությամբ։ Ավտոմեքենայում նստած են եղել 4 ուղևոր, որոնցից մեկը տարեց 50-55 տարեկան սպիտակ մազերով անձնավորություն է եղել, իսկ մյուսները երիտասարդներ։ Դրանից հետո վերադարձել են ներքին զորքերի վարչություն և այնուհետև այդ պաշտոնյայի նկատմամբ այլևս հսկողություն չեն իրականացրել։ Իդեպ, ՎԿ Կոլյա Ադյանը, որը Վահան Հարությունյանի ծառայողական մեքենայի վարորդն է եղել, իր ցուցմունքներում հաստատել է վերը նշված փաստերը։ Գուրգեն Եղիազարյան, իմ հանդեպ Սիրադեղյանի հետապնդումները սկսվեցին Վլադիմիր Գրիգորյանի սպանության փորձից հետո։ Տուժող Գուրգեն Եղիազարյանի ցուցմունքի համաձայն ինքն ավելի քան 20 տարի ծառայել է ներքին գործերում և ազգային անվտանգության նախարարությունների համակարգում և թոշակի է անցել 1995 թվականին, ընդ որում 1993 թվականի դեկտեմբերից հուլիս ամիսը հանդիսացել է Հայաստանի Հանրապետության ԱԱՊՎ պետի օպերատիվ գծով տեղակալը։
Նրա ներկայացմամբ իր նկատմամբ Սիրադեղյանի հետապնդումները սկսվել են Հայաստանի Հանրապետության դատախազության քնչական վարչության նախկին պետ Վլադիմիր Գրիգորյանի սպանության փորձից հետո։ Ինքն իմանալով, որ այդ հանցագործությունը կազմակերպել է Սիրադեղյանը, չի թաքցրել այդ հանգամանքը, այլ բացահայտ արտահայտվել է դրա մասին։ Բացի այդ, դեպքից հետո Վլադիմիր Գրիգորյանին վերցրել է ակտիվ պաշտպանության տակ, շուրջ 8 ամիս նրան հատկացնելով ԱԱՊՎ ալֆա հատուկ ջոկատի սպաների կողմից անվտանգության ապահովում։ Գուրգեն Եղիազարյանի սպանության փորձը կազմակերպելու համար Վանո Սիրադեղյանին մեղադրանք առաջադրվել է ի թիվս այլ պատվիրված սպանությունների և սպանության փորձերի, սակայն վերջինս լինելով ամբաստանյալ, 2000 թվականի ապրիլին դիմել է փախուստի, մինչև խորհրդարանը քննարկում էր նրան կալանավորելու վերաբերյալ համաձայնություն տալու Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունը։ Նյութի աղբյուր, Gala TV AM.